Կեսար մեպիտ նեվարմով Սեսանանիկյանի սատխի սաճարոս կոլիս մերվե կլասիս մոստավլ է, ու էրտեպից իգնիս սաճարոտ գիտքվիս մսոպլիո դղես, մե զավի գիտխավ Մուխրան Մարիանի միծավ չեմոս, շենի միծավ չեմո, ինսկի իծիս կեմո, ռոգոր դավիճերո, թաս ար շեմո գևլոս, իմերետո կվեմո, իմերետո զեմո, սիխարուլո չեմո, սիխարուլո չեմո, ձամա գուրուլ է բոր, ճիմաս համեգրելո, ձմաո կարտլ կախետո, մեզ խետ ճավախետո, մարնիս չվենիս էշխի, մտերսած ճավախետո, ողոն չվեն սակմեշի, նակլև ճավախետո, դիտգորիսա ուելո, ախլաց ռեմլիս մգվրելո, գրձանիսիս ավելո, դղեսած գուլիս մգվելո, ռաղա գավա գրձելո, մթելի սակարտելո, Սասո է բավ չվենո, ռավը կնարա գիշվելո, շենի միծավ չեմո, վինցքի իծիս կեմո, ռոգոր դավիճերո, թաս ար չեմո գևլոս։